часы, очень приятно. А что там было? Не были там внутри. Расскажите, пожалуйста. Маленькие подарки, да? Вам понравилось? Очень. Не очень понравилось, просто очарование сплошное, очень приятно прилетать на родину. Вообще замечательно. Вы здесь будете отмечать Новый год? Нет, в Грузии. Нет. У меня там внуки. То есть вы приехали сюда, чтобы в Грузию поехать? В том числе. А давно не были в Ереване? То есть вы не отсюда? Наверное, лет 6-7. Брать не буду. Ну да, вот что-то такое. А как получилось, что на этот раз решили? Ну, у меня здесь родственники, родители, брат, сестра. Ребята, сейчас уедет вся моя семья. Я очень рада, с Новым годом поздравляю наступающим. А скажите, пожалуйста, как вам жилось все это время без армии? Спасибо большое. Մարդու օդ հանա շատ հաճելի է։ Ինչ զգացի։ Ամեն ինչ, մեր Հայաստանը շատ լավ փոխվել է։ Շատ ուժեղ, շատ հյուն Հայաստանը դարձել։ Մի 8 ամիս առաջ։ Եկել եք այստեղ նոր տարին նշեք։ Այո, նոր տարի նշեմ նոր տարին։ Մշտական բնակություն եք այնտեղ։ Չէ, հələ ոչ եմ ման ճշտացած։ Գնանք էլի ոչ։ Երկար ժամանակ այնտեղ եք։ Հայաստանական զինտարի էի նստել։ Չէ։ Չէ։ Այդ հայտարարեցին ինչ։ Չէ, մացեն։ Ինչ որ բան զգացի։ Գիտեմ, ապտեն չգիտեմ, չէ։ Ոնց եղավ էլի այդ պահը կնկարացրեք, ոնց եղավ ձեզ ասեցին դուք 3 միլիոներորդ եք։ Այդ պահը կպատմեք։ Ես չեմ մացել, չեմ գիտեմ։ Նոր որ ասեցին այնտեղ ձեզ, այս նվերներն էլ տվեցին։ Ես ուշացություն ցույց տեղել եմ։ Լավ։ Ես չեմ կարող ասեմ, ապտեն։ Ինչ ժամանակ Հայաստանում չեք եղել էլի։ Ես 5 տարի Հայաստան չեմ եղել։ Այդ եկեք գնացել եմ։ Վերջին անգամ երբ էիք եկել։ 7 ամիս առաջ։ Իսկ ո՞նց եղավ, որ որոշեցիք Հայաստան գալու։ Գայցեք, որ մեր նոր տարին նշենք դե մեր հայերի հետ։ Կանչել են, ինչ որ մեկը ստեղ ունեք, բարեկամ հա։ Հա, առիթա էլ է, ճիշտ ասած որ եկել են։ Ահա։ Ձեր անձնական կասեք։ Ֆակտյան եղամ։ Իսկ այնտեղ ինչով եք զբաղվում, հա, ինչ եք անում։ Ես բուժվում եմ։ Բելգիայում եմ բուժվում։ Եվ լավ, շատ սիրուն նվերներով մոտեցան, այդքանը։ Շատ հաճելի էր, մի քիչ էլ ուզումնալից էր, բայց շատ գեղեցիկ էր, համացատվել էր, էլի ասենք, մի քիչ էլ ես այդպես չեմ կարա հիմա բառերս լավ շարադրեմ։ Ինչքան ժամանակ է հայրենիքում չեք եղել։ Եվ ինչ նպատակով եք վերադարձել։ Հայրենիքում չեմ եղել ընդամենը 3 ամիս կես,
վերադարձել եմ, որ իմ ծնողների, իմ երեխաների հետ ամանորը նշեմ, իմ ծնունդը, իմ պապայի ծնունդը, 83-րդ տարեդարձնա, նշեմ իմ հայրենակիցների հետ, իմ հողում անցկացնեմ նոր տարին եւ բոլոր մնացած այլ անպայման։ Ինչու՞ եք զբաղվում, այ։ Զբաղվում եմ շնորհալությամբ։ Իսկ ձեր հայրիկի ծնունդն ու ձեր ծնունդը նույն ամսին է, հա, հունվարին։ Երեքին։ Երկուսի ծնունդը նույն օրն է։ Ուհ, հա։ Կարճ ժամանակ եք մնալու։ 10 օր։ Դուք գիտեիք, որ հոբելյանական ինքնաթիռ եք նստել, որտեվ դուք էլ եք կարծես այնտեղ անակնկալ, հա, մատուցել։ Հա, դա ստացվեց, հա, ես այն սիրում եմ, չեմ սիրում, որ նվերը միա կողմանին լի։ Հա, բարձապես ձեզ ոտ կար այդ պահին կողմնորոշվեցիք, ճիշտ մատուցեցիք, թե։ Չէ, ես գիտեի, որ այտենց մի հատ բան ալնելու, ինձ ասել էին։ Պատրաստված էին։ Հա, պայման։ Ձերոնը կասեք։ Տիգրան։ Իսկ ազգանը։ Հակոբյան։